Ողջույն։ Այսօր խոսելու եմ 2022 թվականին գրականության Նոբելյան մրցանակակիր Անի Էռնոյի մասին։ Նա 17-րդ ազգությամբ ֆրանսիացի առաջին կին հեղինակն է, որ երբևէ արժանացել է այս հեղինակավոր մրցանակին։ Էռնոյի ստեղծագործական կյանքն այնքան էլ հարթ չի ընթացել։ Իր կարիերայի սկզբում նա հիմնականում արհամարվել է գրականագետների և գրականադատների կողմից։ Անի Էռնոն ծնվել է 1940 թվականի սեպտեմբերի 1-ին Լիլբոնում։ Նա իր մանկությունն անցկացրել է Նորմանդիայի Իվտո քաղաքում։ Ռուանի համալսարանն ավարտելուց հետո նա գրականություն է դասավանդել տարրական և միջնակարգ դպրոցներում, այնուհետև դասավանդել է հեռական ուսուցման ազգային կենտրոնում։ Էռնոյի առաջին վեպը դատարկ պահարանները լույս է տեսել, երբ նա 34 տարեկան էր։ Ըստ Էռնոյի, նա գաղտնի է գրել վեպը, ձևացնելով, թե աշխատում է իր թեկնածուական թեզի վրա։ Անի Էռնոյի տեղը և միկին վիպակները համարվում են ֆրանսիական ժամանակակից դասընթեր գրականություն։ Էռնոն գրում է ֆրանսիական առյուրյա կյանքի մասին։ Մե այն ամենը, ինչ կատարվում է իր շուրջ։ Աշխարհի ճշմարիտ իրականությունը, ասում է գրողը, մոռացությունն է։ Մենք շատ բաներ ենք մոռանում հավաքական տեսանկյունից, և մի զարմանում ենք, երբ օրինակ պատերազմ է սկսում, ինչպես հիմա։ Դա ավել շատ գալիս է մոռանալուց։ Գրել նշանակում է պայքայել մոռացության դեմ։ Էռնոյի ստեղծագործությունները չեն համապատասխանում ոչ վեպի, ոչ ինքնակենսագրականի, ոչ էլ հուշագրության ստանդարտներին, այլ գտնվում են դրանց մեջտեղում, համարվելով յուրատեսակ իրապատում։ Հեղինակն ինքն իրեն չի ցանկանում սահմանապակել հատուկ ոճային կանոններով, այլ փորձում է ոճը համապատասխանեցնել իր ասելիքին։ Նրա հերոսուհին մի կին է, որ և նա է, և նա չէ։ Փորձել է միմյանքին նայել դրսից, այլ մարդու տեսանկյունից։ 84 թվականին տեղը վիպակի համար Էռնոն արժանանում է Ռոնալդո հեղինակավոր մրցանակին։ Դրան հաջորդում են մի շարք այլ մրցանակներ, որոնց թվում Մարգրիտ Դյուասի և Ֆրանսուա Մորյակի մրցանակները «Տարիները վեպի համար»։ «Տարիները վեպի» տարբերությունը ֆորցությունների գրված է 3-րդ դեմքով և նկարագրվում է ֆրանսիական կյանքը 1940-ից մինչև 2006 թվականներին, որտեղ նա անդրադառնում է և արվեստին, և քաղաքականությանը, և մարդկային հարաբերություններին։ Վեպի սյուժեն նորից հատվածներ է Էռնոյի կյանքից, բայց գլխավոր հերոսը ֆրանսիան է, որ հեղինակը ներկայացնում է հերոսուհու միջոցով։ Հետաքրքրական է, որ Էռնոյի ոչ մի կերպար հիշվող չէ և ձուլվում է ընդհանուրի մեջ։ Էռնոն հակադրվում է նաև Սարտրի էքզիստենցիալիստական փիլիսոփայությանը, համարվելով, որ սեփական եսը կերտելը իհարկե գեղեցիկ բան է, բայց իրականում սոցիումն է կերտում անհատին։ Այլ կերպ ասած, նրա հերոսները հնարավորինս հասարակական կերպարներ էին և ծերնստիճան փոխկապացված էին իրար։ Ամեն դեպքում Էռնոն հաջողել է ներկայացնել ու տալ այն, ինչ ուզում է, և պատկերացնում է որպես գրող, իսկ ընթերցողը ընդուներ ու սիրել է հենց այդ ազնվությունը։ Նա ունի յուրահատուկ գրիչ, որ ունակ է իր շուրջ կատարվող ամեն ինչ գրականության վերածել։ Էռնոն աչքի է ընկնում իր ցանկական հայացքներով, հանդես է եկել Էմանուել Մակրոնի դեմ, աջակցելով դեղին բաճկոնավորների շարժմանը։ 2020 թվականի New York Times-ին իր տված հարցազրույցում նա ասել է. «Ես սերում եմ մարդկանց այն դասից, որ կարող են դեղին բաճկոնավոր լինել»։ Գրականության Նոբելյան մրցանակը ստացել է խիզախության և ճշգրտության համար, որով նա բացահայտում է անձնական հիշողության ակունքները, օտարումը և հավաքական շրջանակները։ Այն ժամանակից սկսած, երբ կարդալ սովորեցի, գրքերն իմ ընկերներն էին, իսկ ընթերցանությունը դպրոցի դուրս միակ զբաղմունքս։ Այդ հակումը մայրս է սերմանել, որն ինքնանունում գնորդների ելումուտի միջակայքում ահռելի քանակությամբ վեպեր էր կարդացել, և նա խնդրում էր, որ գրքեր կարդայի, այլ ոչ թե կարեի կամ գործեի»։ Գրել է Անի Էռնոն։ Ցտեսություն։